Տիկնեք եւ Բարոնայեք, ձեզ ողջունում է ID Bank-ի հատուկ չվերթը։ Տեղական ժամանակով հանգստի 1-ներ ուժանն է։ Ձեռք բերեք Premium Dasi Visa Travel Card-ը եւ ստացեք ճամփորդական արտոնությունների անսպառ փաթեթ։ Card, քարտեզը բացահայտելու համար։ Մանրամասները ID Bank.am կայքում։ Հալանդը մի բան գիտի, որ մերոնց է երկրպագում։ Հայկական ակումները շարունակում են տպավորիչ եվրագավաթային մրցելույթները։ Երկու ակումբ կոնֆերենցիաների լիգայի պլեյ-օֆ փուլում են, ինչը պատմական ցուցանիշ է հայկական ակումբային ֆուտբոլում։ 20 խաղում 11 հաղթանակ, 3.125 միավորով UEFA-ի վարկանիշային աղյուսակում բարձրացել են 34-րդ տեղ, և սա դեռ վերջը չէ։ Իսկական մարզական սխրան գործեց Նոան։ Երևանյան ակումբը պայքարից դուրս թողեց անչափ հզոր հունական ԱԷԿ-ին, որի կազմում են հանդես գալիս Խորվաթիայի հավաքականի անդամներ, ինչպես նաև Արգենտինայի հավաքականի ու Տոտենհեմի նախկին կիսապաշտպան Էրիկ Լամելան։ Աբովենում կայացած առաջին խաղում հայկական ակումբի կատարման հրաշքները շատ էին։ Նոան կամային հաղթանակ տարավ 3-1 հաշվով։ Ֆանտաստիկան լիարժեք դարձրեց Օգնեն Չանչարևիչի գոլը եւ ասիստը սեփական տուգանային հրապարակից։ Մերազգային թիմի դարպասապահը դարձավ Եվրագավաթային պատմության մեջ նմանատիպ գոլ խփած առաջին ֆուտբոլիստը։ Բրավո Չանչարյան ջան։ Պատասխան խաղում Պորտուգալացի Ռուի Մոտայի գլխավորած թիմը կարկապահ ֆուտբոլ ցուցադրեց եւ աթենքից վերադարձավ անհրաժեշտ արդյունքով։ Երկրորդ խաղակեսում 0-0 հաշվի ժամանակ Գորման Վելյանի պտտեցրած հարվածից հետո ԱԷԿ-ին փրկեց դարպասաձողը։ Իսկ ավելացված ժամանակի երկրորդ րոպեին դաշտի տերերը այնուամենայնիվ առաջ անցան հաշվի մեջ։ Նոան Չանչարևիչի գլխավորությամբ դիմացավ նաեւ ավելացված 15 րոպեների ընթացքում։ Դարձավ կոնֆերենցիաների լիգայի ընթացիկ առաջնությունում առաջին փուլից պլեյ-օֆ հասած միակ թիմը։ Չորրորդ փուլում Երևանյան ակումբը կհանդիպի Սլովակիայի Ռուժոն Բերոկին։ Կոնֆերենցիաների լիգայի պլեյ-օֆ դուրս եկավ նաև Հայաստանի չեմպիոն Փյունիկը, որը պայքարից դուրս թողեց Ղազախստանի չեմպիոն Օրդաբասին։ Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը երկու խաղում էլ հաղթեց 1-0 հաշվով, եւ երկու խաղում էլ Փյունիկցիներին հաղթանակ պարգևեց նախորդ խաղերում քննադատության ենթարկված նիգերացի արձակվող Յուսուփ Օտուբանջան։ Ուրախությամբ նշենք, որ Եվրագավաթային բոլոր հանդիպումներում իր վստահելի խաղով աչքի ընկավ դարպասապահ Հենրի Ավաքյանը, ով այսպիսի խաղի պարագայում կարող է վերադառնալ ազգային հավաքական։ Պլեյ-օֆ փուլում Փյունիկը կմրցի սլովենական Ցելիեի հետ։ Դե իսկ Երևանյան հաղթական խաղից հետո հայրիկի հարցազրույցն ընդհատած Օտուբանջոյի դստրերը ցուցադրեցին նաև իրենց հայրենի իմացությունը։ Մենք սիրում ենք Փյունիկը։ Տեսա՞ր պապայի գոլը։ Ինչ էիք անում գոլը խփելուց հետո պապայի։ Ճապ ենք տալիս։ Ուրախ է։ Շնորհավոր եմ իհարկե պապայի։ Շնորհավոր։
Արարատ Արմենյան երրորդ փուլում հանդիպեց հունգարական Պուշկաշ ակադեմիային, որը գլխավորում է Միկայի և Ուրարտուի նախկին մարզիչ Ժոլթ Հորնյակը։ Երևանյան առաջին խաղում մրցակիցը խաղավերջում կարողացավ նվազագույն հաշվով հաղթանակ կորզել, գոլով ավարտելով Եզակի հակագրողներից մեկը։ Հունգարիայում անցած պատասխան խաղն անցավ թրիլերային սցենարով և ավարտվեց 3-3 հաշվով։ Արագ բաց թողած գոլից հետո Վարդան Մինասյանի գլխավորած թիմն առաջին խաղակեսի վերջնամասում վերադառնում է խաղի մեջ և 2 տպավորիչ գոլ է խփում։ Նախտուգանային գոլասոյով է աչքի ընկնում Արթուր Սերոփյանը։ Ապա անկյունայինի խաղարկման արդյունքում անչափ գեղեցիկ գոլ է խփում Հովհաննես Հարությունյանը։ Գոլ Պուշկաշ ակադեմիայի դարպասը Պուշկաշի մրցանակին հավակնող հարվածով։ Դաշտի տերերը հավասարեցնում են հաշիվը երկրորդ խաղակեսի մեկնարկում, ինչից հետո Արարատ Արմենյան մնում է 10 ֆուտբոլիստերով։ Արմունկով հարված կենյացի Ամիս Նոնդիի կատարմամբ և ցավալի կարմիր քարտ։ Բայց արարացիները չեն հանձնում և խաղավերջում կրկին առաջ են անցնում հաշվի մեջ։ Ջոնաթան Դուարտեի գեղեցկագույն հարվածի շնորհիվ։ Թվում էր, թե խաղակը տեղափոխվի լրացուցիչ ժամանակ, սակայն ավելացված ժամանակում հունգարացիները տուգանային հարվածով խփում են երրորդ գոլը և դուրս գալիս հաջորդ փուլ։ Եվս մեկ դիտարկում դարպասապահի դիրքում։ Դիմակայությունում Արարատ Արմենիային խանգարեց, դարպասում Արսեն Բեգլյարենի զարմանալիորեն փոխարինած թիմին նորեկ ուկրաինացի դարպասապահ Դանիլո Կուչերի անվստահ խաղը։ Ցավոք իտալական Ֆիորենտինային Երևանում այս տարի չենք տեսնի։ Ընդհանրացնելով մեր ակումբների հաջող մրցելույթները կասենք հետևյալը։ Ակնառու առաջընթացը շարունակվում է տարեց տարի։ Սպասում ենք 2 թիմ խմբային փուլում։ Ալեքսանդր Պետրակովը դարձավ 67 տարեկան։ Քաջ առողջություն և Հայաստանի հավաքականի ղեկին բազում հաջողություններ ենք մաղթում փորձառու ուկրաինացի մասնագետին։ Առջևում ազգերի լիգայի մեկնարկն է։ Իսկ ինչ արդյունքներ են նախորդ օրերին գրանցել Պետրակովի ուժեղ տղերքը։ Վահան Բիչախչյանը բացել է գոլերի հաշիվը Լեհաստանի առաջնությունում։ Պոգոնի փրկիչը գլխի հարվածով գրավել է Վիձևի դարպասը, սկիզբ դնելով իր թիմի 2-0 հաշվով հաղթանակին։ Նարեկ Գրիգորյանը գլխի հարվածով գրավել է Ստյաուայի դարպասը Ռումինիայի առաջնությունում։ Հուրախություն հայ երկրպագուների և Ֆարուլը գլխավորող լեգենդար Գեորգի Հաջիի։ Նաիր Տիկնիզյանը գոլային փոխանցման հեղինակ է դարձել Օրենբուրգի հետ գավաթային խաղում։ Լոկոմոտիվը հաղթել է 3-2 հաշվով։ Իդեպ Օրենբուրգ Զենիթից կարող է տեղափոխվել մեր հավաքականի Թեկնածու Կովալենկոն։ Տիգրան Բարսեղյանը շարունակում է արդյունավետ խաղ ցուցադրել Սլովակիայում։ Սլովանի հայ գոլեադորը նախ դիպուկ իրացրեց հաղթական 11 մետրանոցը Պոդբրեզովայի հետ խաղում։ Ապա գլխի հարվածով հաղթանակ պարգևեց Սլովանին Կոշիցեի հետ դիմակայությունում։ Նորբերտո Բրիասկո Բալեկյանը մոտ է ակումբային գրանցումը փոխելուն։ 28-ամյա հարձակվողը կարող է Բոկա Խունիորսից տեղափոխվել Խիմնասիա Լա Պլատա։ Խաղային պրակտիկա են ստանում ազգայինի գրեթե բոլոր ֆուտբոլիստները։ Ժիրայ Շաղոյանը նորամուտն է նշել հունգարական Դեբրեցենում։ Ստյոպա Մկրտչյանը Օսիեկի կազմում խաղացել է Զագրեբի Դինամոյի դեմ, իսկ Գեորգի Հարությունյանը վերջապես խաղաժամանակ է ստացել Կրասնոդարի կազմում, մասնակցելով Ախմատի հետ հաղթական գավաթային դիմակայությանը։ Եթերում կորներներ։
Հայաստանի պրեմիեր լիգան վերադարձել է կանաչ խաղադաշտեր։ Նոր առաջնությանը նոր սեփականատերերով, նոր մոտեցումներով եւ լիովին կերպարանափոխված է ներկայացել Վեստ Արմենիան, որը ԲԿՄ-ի հետ տնային խաղում տոնական մթնոլոր ստեղծեց ֆուտբոլասերների համար։ Այդ օրը Շենգավիթի Junior Sport-ում էին սիրված հիթերով ֆուտբոլային Tony Viber պարգևող DJ Crown-ն, Garage-ի վաճառք, հյուրասիրություն եւ երկրպագուների հետ ուշագրավ մրցույթներ էր կազմակերպել հայկական ֆուտբոլի գլխավոր գործընկերներից մեկի կարգավիճակ նորեցոր ամրապնդող Բևեր Garage-ը։ Պատրիկ Պապյանի գլխավորած Վեստ Արմենիան առաջ անցավ հաշվի մեջ ռուսարցակվող Զախար Տարասենկոյի ջանքերով։ Սակայն կարճ ժամանակահատվածում հավաքագրված թիմի պաշտպանությունում շատ էին բաց թողած գոլերի բերած սխալները։ Արդյունքում լավ տպավորություն թողած ԲԿՄ-ն հաղթեց 5-2 հաշվով։ Իսկ հա ամբիցիոս ծրագրերով հայկական ֆուտբոլում գործունեությունը շարունակել խոստացած Վեստ Արմենիայի մրցելույթներին հետևելն անչափ հետաքրքիր է լինելու։ Չնայած առաջնության մեկնարկին թիմերը շարունակում են ուշագրավ տրանսֆերներ իրականացնել։ Առանձնացրել ենք հերթական 3-ը։ Հայաստանի երիտասարդական հավաքականի դարպասապակ Գոր Մատինյանը ԲԿՄ-ի տեղափոխվեց Ուրարտու։ Նոյի հերթական հզոր Նորեգը Կամերունի ազգային հավաքականի և Լևանտեի նախկին կիսապաշտպան Յան Էդեկին է, ով իր ակտիվում 65 հանդիպում ունի իսպանական պրիմերայում։ Երևանի Արարատ Լիոնի Օլիմպիկից վարձավճարով տեղափոխվել է Սենեգալի հավաքականի 20-ամյա վինգեր Մուսա Կանտեն, ով արդեն բացել է իր գոլերի հաշիվն ընթացիկ առաջնությունում։ Մեր Պրեմիեր լիգայից գեղեցիկ գոլերն անպակաս, Top 3-ը կորների կարծիքով։ Վանի Գանացի նորեկ Ջոն Բատիգիի գոլասոն Գանձասարի դարպասը։ Նոայի Պորտուգալացի արձակվող Էլդեր Ֆերեյրայի պտտեցած գոլը Գյումրիում։ Արարատի Կոտդիվուարցի նորեկ Կրիստ Գուրի կրակոցը Junior Sport-ում։ Ուշադրություն սուպեր մրցույթ։ Այս թողարկման YouTube-ն մեկնաբանություններում նշիր, թե որ ակումբին է երկրպագում Հայաստանի Պրեմիեր լիգայում և ինչու։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր մրցանակը՝ Վեստ Արմենիայի նոր ոչային խաղաշապիկը։ Մրցույթի վերջնաժամկետը օգոստոսի 24-ն է, ժամը 14:00-ին։ Ինչպես եզրափակիչ սուլիչը, բայց ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետև մեծ խաղը երբեք չի ավարտվում։